Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը շատ կարճ ժամանակահատվածում մշակեց մի փորձարկվող ծրագիր, որը վարձատրվող հասարակական աշխատանքներ է ենթադրում, և ծրագրի փորձարկումը նախատեսվում է այս տարվա երկու ամիսների ընթացքում, նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, և փորձարկվելու է Տավուշի մարզում։ Միանգամից կուզենամ շեշտել, որ եթե փորձարկվող ծրագրի արդյունքները ամփոփելուց հետո դրական արդյունքներ ունենանք, այն ինչ որ նախատեսված է ծրագրով, հետևաբար հնարավորություն կունենանք 2016 թվականից արդեն իսկ այդ ծրագիրը իրականացնել ոչ թե որպես փորձարկվող ծրագիր, այն էլ մեկ մարզում, այլ որպես հիմնական մեր զբաղվածության ծրագիր և հանրապետության նաև մյուս մարզերում։ Տավուշի մարզում գործազրկության մակարդակը միջին հանրապետականից բարձր է, այստեղ առկա է նաև մեր հիմնական ծրագրերը, որոնք միտված են կայուն զբաղվածության ապահովմանը, այս ծրագրերը ևս կապված թափուր աշխատատեղերի սակավության հետ, նաև ուրեմն ընդհանուր կառուցվածքային գործազրկության հետ, ուրեմն եւ նաեւ այո, որ ունենք մարզում նաեւ սոցիալական խնդիրներ, եւ այս համատեքստում կայուն զբաղվածության ծրագրերը միայն բավարար չեն, այս ծրագիրը վարձատրվող հասարակական աշխատանքներ իրականացվելու է շուրջ 60 միլիոն դրամի շրջանակներում և իրականացվելու է կարևոր ուրեմն հիմնական սկզբունքների ներքո, որը դրված է ծրագրի հիմքում, այսինքն կոնկրետ ոլորտներ են առանձնացված և 30 համայնքներում 30 ծրագիր, յուրաքանչյուր ծրագրի արժեքը, առավելագույն արժեքը 2 միլիոն դրամ է, և ծրագրում ընդգրկված յուրաքանչյուր գործազուրկը մեկ լրիվ աշխատանքային օրվա համար կստանա 7000 դրամ ներառյալ եկամտային հարկերը և օրենքով սահմանված դեպքերում նաև սոցիալական վճարները։ Հիմնականում արագ ես կուզենայի առանձնացնեի այն ոլորտները, որտեղ վարձատրվող հասարակական աշխատանքները պետք է կազմակերպվեն, դրանք են սոցիալական ենթակառուցվածքի օբյեկտների հարակից տարածքների բարեկարգում, դպրոց, մանկապարտեզ և այլն, միջհամայնքային և ներհամայնքային ճանապարհների, խճուղիների, մայթերի բարեկարգում, ինչպես նաև լուսավորության ապահովման աշխատանքներ, արտակարգ իրավիճակների հետևանքների վերացման օժանդակ աշխատանքներ, պետական պատմական հուշարձանների, թանգարանների, եկեղեցիների հարակից տարածքների բարեկարգման աշխատանքներ, բնակության համար պաշտպանական նշանակություն ունեցող ինժեներական կառույցների շինարական աշխատանքներ։ Սրանք են հիմնական ոլորտները, որտեղ մենք ցանկանում ենք իրականացնել ծրագրեր, և վերջում նաև նշեմ, որ ծրագիրը բացի ուրեմն աշխատավարձից, այսինքն ներգրաված գործազուրկներին այդ ժամանակահատվածում իմ նշված չափով աշխատավարձից բացի, նաև ներառում է անհրաժեշտ ապրանքներ, տեղափոխման ծառայություններ, աղբահանության և այլն, որոնք որ ամբողջացնեն ծրագիրը։